Ջան առավոտյան 7:30։ Խնդրեմ, առավոտյան ժամը 7:30, սեպտեմբերի 28-29 ավելի շուտ, առավոտ շուտ 7:30, խնդրեմ, սեպտեմբերի 29-2024 թիվ, այդքան զանգեր, այդքան ահազանգեր, մաֆիան գործում ա, խնդրեմ, նայեք ստե, նայեք, առավոտյան 7:30, սեպտեմբերի 28-2024 թիվ, 29 ավելի շուտ, լցրեց, առավոտ սկսվեց, ինչեմ, նայեք ստե, էլ ոստիկանություն, էլ բնապահպանություն, սա ինստիտուտները սատկած են երկրում, չկա ոչ մեկ, նայեք ստե, լցրեց, ներքևն է ճանապարհն անցնում, հեսա ճանապարհ, ժողովուրդ ջան, էս է ժամը 8:08 րոպե, 45 րոպե առաջ զանգել ենք ոստիկանություն, ոչ ոստիկան կա, ոչ մեկ չկա, 45 րոպե ահազանգ ենք արել ոստիկանություն, որ սենց բան ա տեղի ունենում, նայեք ստե, 8:08 րոպե ա մույս բեռնատարը բերեց, ու սենց հերթով, էսի արդեն 4-րդն ա, նայեք ստե, էսը 4-րդ բեռնատարն ա, խնդրեմ, ու սենց հերթով գալիս են, 15-20 րոպեն մեկ, նայեք ստե, նայեք, էսի 8:08 ա, 45 րոպե առաջ ոստիկանություն ենք զանգել, ահազանգ ենք արել, որ սենց բան ա տեղ ունենում, ոչ ոստիկան կա, ոչ զանգ կա հետ, ոչ մեկ չկա, նայեք ստե, խնդրեմ, հոպա, էլի նույն օրն ա, 29 սեպտեմբեր 2024 թիվ, լցրեց, որ ասում անտերություն է, սրա մասին ա խոսք, էլի, հետո խոսում են, երկիր պրկենք ես անենք, եկեք պրկեք, նայեք ստե, այսենց լսեցին, երորդ բեռնատար, 45 րոպե ոստիկան ենք սպասում, այսենց, լսեց, 12:27 ժողովուրդ ջան, ես են չբարեցի մս, 12:27 ժողովուրդ ջան, ես էլ են նույն գործնա, որը որ առավոտվանից մենք ոստիկանություն ենք զանգել, խնդրեմ, նայեք, նույն վիճակն ա, ոչինչ չփոխվեց, Արաբկիրի շրջան, առավոտվա 7-ից ահազանգում ենք ոստիկանություն, ոստիկան չկա, աղբը լցվում ա, 12:26, 7, 8, 9, 10, 11, 12, 5 ժամա ոստիկան չի գալի, որ ես սրանց հարցերը լուծի, ստեն նայք ինչ ա կատարվում, հլ ստեն նայք, ու գնաց էլի խողովակի վրա խմելու ջրի, նայք ստեն, նայք, 12:30, նայք ստեն ինչ ա կատարվում, ես բարդակը երկրի, եսի երկրի բարդակ ա կոչվում էլի, ոչ մեկ ոչինչ չի գիտի, անտերությունը սենց ա լինում, նայք, ով ուրդե ինչ ուզում անում, այսի կոչվում ա անտերություն, լցրեց, հիմա կթողի։